բոլորի կարծիքները իսկապես խանգարում են մայրիկին կենտրոնանալ երեխայի վրա։ Երբ աջակցում են, սատարում են հարազատները ամուսինը, միանշանակ հաղթահարելի է։ Նորածին բալիկին պետք է լողացնել օրը 1 անգամ, իսկ շոգ հորերին ամռան անգամ 2 անգամ կարելի է իրեն լողացնել։ Նորածային խնամքի մարտահրավերները իրականում յուրաքանչյուր տարիքում տարբեր են։ Եվ մի խորհուրդ էլ, որ աշխատեք թաց անձեռոցիկներ շատ քիչ օգտագործել։ Եթե նորածինը կեղտոտել է, հոսող ջրի տակ իրեն անպայման լվացացրեք։ Ծնողական ժողով, ապրիլի 10-ին, 20-ից 20-ին, Առաջինով։ Առաջին ալիք Ամերիկան ներկայացնում է։ Հոգևորական դառնալու գոչումը և զգացողությունը ես կհավատամ, որ ծնունդով մեր կյանքի մեջ կսկանք։ Եվ հետս է դեկաջի այդ։ Ինչպիսին է կյանքը հայի համար Միացյալ Նահանգներում։ Երբևէ չէի զգար, որ ես հայրենիք է դուրս կգտնվի։ Դուք պատասխանատվություն եք վերցրել ոչ միայն ձեր քրիստոնյա լինելու համար, այլև ուրիշների։ Ամենից կարևորը ժողովրդեն ստացած սերն է, որ մեզ ավելիով հարստացում։ Մանկութենեն մենք զգացինք, որ այդ սերը կար։ Պատճառը մեկ է, ծառայության թաշն է, այլապես բոլորիս գետրոնը մայր հայրենիքն է։ Մեկ այցելություն, մեկ ուխտակնացություն, մայր հայրենիք հավասար է 1000 կարոզի։ Օվկիանոսի ցային կողմ, ապրիլի 11-ին, 20-ից 20-ին, Առաջինով։